Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի ծառայողներն իրացնելով ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ ստացած օպերատիվ տվյալները կենտրոնական բաժնի քրեական հետախույզների հետ Մայրաքաղաքի Խանջյան փողոցում հայտնաբերեցին ու մեքենայով հանդերձ բերման ենթարկեցին Երևանի 3 բնակչի։ 40-ամյա տղամարդու անձնական խուզարկությամբ հայտնաբերվեցին թմրամիջոցի նմանվող հեղուկով ներարկիչ, մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն չորացված մանրացված զանգված ու դատարկ ներարկիչ։ 50-ամյա տղամարդու անձնական խուզարկությամբ հայտնաբերվեցին Բեութ գրառմամբ Սուբուտեքսի 1.5 դեղահավ ու կտորներ։ 38-ամյա տղամարդու անձնական խուզարկությամբ հայտնաբերվեցին Լիրիկա 100 գրառմամբ հոգեներգործուն դեղահաբեր։ Մերսեդեսի զնությամբ էլ հայտնաբերվեցին թմրամիջոցի նմանվող հեղուկով ներարկիչ, դեղահաբեր, դատարկ ներարկիչներ ու սրվակներ։ Բերման ենթարկվածներից 50-ամյա տղամարդու ու մոտից Սուբուտեքսի դեղահաբեր հայտնաբերվել ձերբակալվել է, մյուսները բաց են թողնվել։ Հարուցվել է քրեական գործ, նշանակվել են քննություններ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։